ой орткрага тапомэс երկեն քիսն էին 5 րոպենս տենք ստիպուատներ ստենեմ հանգստանա ոխ էի վայ ոխ էի վայ ոխ էի վայ ոխ հերեսնես տեստե ոյ հանգստանում մե բան այլ է չէ վստայել էլա չես ուզում պատմես չէ ոյ չելի Տղեկի հետ ես կռիվարը։ Չէ, բաբա։ Մետեղ դա ցավում։ Չէ։ Ուզում ես վերկաց, վերկաց գնա մեկ իշ քայլի։ Չեմ ուզում քայլեմ։ Սոված ես։ Չէ, ղուրբան տետամ, սոված չեմ, չէ։ Բայց զգում եմ մե բան այլ է։ Բաբա ձերքաշի, ոչինչ չի էլի։ Այն մերոն մենակ ուզում 5 րոպե հանգստանեմ, ոչինչ չի էլի։ Ինչ ես արվադը քաշում, է։ Չեմ արվադը քաշում։ Բայց ինչ ես անում, բորում ես։ Երբեմն բորացի։ Է։ Ինձ ասա մասին մտածում եմ։ Oh my god։ Ես հենց հիմա ինքս իմ մասին չեմ մտածում։ Դու կարիք չի մասին մտածես։ Գրող է տանի քեզ, գրող է տանի քեզ։ Հույսով։ Այմարդ 5 րոպեկան հանգստանի կը մեր հեր անար։ Ա։ Ես խիզանից հերից ենի։ Calm down. Calm down. Calm down. I was calm. Till you took me down. Առաջի հերթին երկու գուլպաններ դել ծակա։ Ինչ անում։ Հետո էլ you need to take a chill pill.